Աշխարհը շարունակում է լսել այնպիսի հայերի մասին, որոնք պատմության մեջ թողել են իրենց անունը. Նրանք գյուտարարներ են, երգիչներ, արվեստագետներ, նաև սպորտսմեններ։ Նրանցից մեկը Արտյոմ Տերյանն է, որը նվաճել է աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Եվ ոչ միայն, հայ խորհրդային ըմբիշ, ազատ ոճի ըմբշամարտի ԽՍՀՄ չեմպիոն։ Հունահռոմեական ոճի ըմբշամարտի ԽՍՀՄ հնգակի չեմպիոն։ Օլիմպիական խաղերի մրցանակակիր, ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ։ Տերյանն ըմբշամարտով սկսել է զբաղվել դեռ 15 տարեկանից։ Սկզբում տարվել է հայկական ազգային ողջամարտով։ Ապա սկսել է պարապել դասական հունահռոմեական ըմբշամարտով։ Գանձակի Ելիզավետ Պոլ նահանգում նրան բոլորը ճանաչում էին, նաև վստահ էին, սպորտի աշխարհում հայրենակցի անունը դեռ շատ են լսելու։ Բայց չէին պատկերացնում, որ նրա հաջողությունները կապվելու են Ադրբեջանի սպորտի պատմության հետ։ Տերյանը մշտական բնակության է տեղափոխվում Բաքու և սովորում այնտեղի ֆիզկուլտուրայի ինստիտուտում։ Արդեն 20 տարեկանում առաջին անգամ նվաճում է ԽՍՀՄ դասական ոճի ըմբշամարտի թեթևագույն քաշային կարգի չեմպիոնի կոչումը։ Իսկ 1 տարի անց ԽՍՀՄ չեմպիոն է դառնում և դասական, և ազատ ոճի ըմբշամարտում։ 22 տարեկանում նրա հաջողությունները չէին դադարում կրկնապատկվել։ Տերյանը Հելսինկիի օլիմպիական խաղերում ընդգրկվում է ԽՍՀՄ ըմբշամարտի հավաքականի կազմում և նվաճում այդ մրցումների բրոնզե մեդալը։ Ապա սկսվում է նրա ազդեղային ժամը։ Նեապոլում անցկացված աշխարհի առաջնությանն առաջին անգամ մասնակցում էին նաև խորհրդային մարզիկները։ Ադրբեջանի հավաքականը ներկայացնում էր հայազգի ըմբիշ Արտյոմ Տերյանը։ Հենց այստեղ եզրափակչում նա փայլուն հաղթանակ է տանում, դառնալով օլիմպիական չեմպիոն։ Նրա նեապոլյան հաջողությունը 8 տարի շարունակ ոչ մի ադրբեջանցի մարզիկ չէր կարողանում կրկնել։ Եվ երբևէ չէին էլ կարողանա, եթե խորհրդահայ մարզիկը հանկարծակի չլքեր սպորտը։ 25 տարեկանում մոտոցիկլետի վթարի հետևանքով նա կոտրեց անրակը և այդպիսով ավարտեց իր մարզական կարիերան։ Ապա մարզչական աշխատանքի անցավ Դինամո մարզական ընկերությունում, բայց դա էլ երկար չտևեց։ Կենցաղային հողի վրա նրա սպանությունը վերջ տվեց նրա նաև մարզչական կարիերային։ 40-ամյա մարզիկն այդպես էլ մնաց ադրբեջանական սպորտի պատմության լեգենդար մարզիկներից մեկը։